Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից։ Տիկինգուն առաջնորդություն ողջունեցեք մեր հրավերը։ Ես եմ շնորհակալ։ Մի քանի հարցեր ունենք, մասնավորապես 3 դիմադրություններ էին երի մենք տեսանք բավականին օժան համայնքներում, մասնավորապես տպավորի ջաջախի չէր Դավիթ Համբարձումյանի հաղթանակը մասիսում։ Մարդ, որ երբևէ չի երբյուղել, ասես եթերով բարձրաձայնել, որ ինքը այո, ինքը դիմություն է, ինքը սատարում է, այսպես հիմա շատ են օգտագործում իշխանության ներկայացուցիչների նախկիններին, եւ անգամ եթե չեմ ստանում ուտրություններից 1-2 օր առաջ եմ իր հարցազրույցներից թե զրույցներից մեկում ասել է, կտեսնենք ինչ ենք անում, ինչ կասի Սերժ Սարգսյանը, այսինքն ինքը երբևէ չի թաքցրել իր համակրանքը, իր աջակցությունը երրորդ նախագահի նկատմամբ կամ առասարակ ընդդիմության նկատմամբ։ Ինչպես է գնահատում դիմադրություններում, այսպես մի քանի վայրերում հաղթանակը դիմադիրների, շատերի մտքում սա ևս ապացույցն է եւ ցուցադրումն է այն ամենին, որ կլզվում է այս իշխանությունը, կամաց-կամաց կլզվում է, համեցեք։ Բարև ձեզ, մեկ անգամ էլ եմ շնորհակալություն հայտնում։ Իմ կարծիքը հետեւյալն է։ Ես երեկ այսպես վազող տողատակերով սրտատրով նայում եմ, թե որ համայնքում ինչ արդյունք է գրանցվել։ Իհարկե սպասելիքը չարդարացավ։ Ինձ թվում էր, որ գոնե այս վերջին դիմադրություններ, չէ՞, կարծեմ այս տարվա իմ սպասելիքը հետևյալն էր, որ վերջապես մարդիկ պետք է զգան, որ չի կարելի անվերջ սխալվել, անվերջ մոլորվել, դա արդարացուցիչ չէ, սխալը մեկ անգամ ընդունելի է, սխալը զգալը և ուղղելը այսկական տղամարդկություն է։ Բայց էլ երեկ ինչպես տեսանք, որոշ համայնքներում հաղթեց ԿՊ-ն, բայց որ երկու համայնքում Սիմյոնովկա և մեկն էլ կար, ընդհանրապես բոյկոտեցին ընտրությունը, դա արդեն չտեսնված բան էր իմիջի այլոց։ Այս իշխանությունը մեկ է, դրանից եզրակացություն չի կարողանել։ Սրանք սպես սոված գայլի ախորժակով վրա են պրծել հանրապետության բյուջեին և բացարձակ իրենք նպատակ չունեն հեռանալու, կամավոր չեն հեռանա։ Ազգ, ինչպես երկիրը թողել անտեր, ազգ, ինչու է երկիրը մենակ ժողովրդի հույսին, ազգ, քանի անգամ դիմեմ, մեր քանդված տունը մենք պիտի կառուցենք, մեր քանդված երկիրը մենք պիտի շտկենք, մեր վտանգված սահմանները մենք կարող ենք պահպանել։ Եվ այս պարագայում ահավոր է այն հանգամանքը, որ մանավանդ Սյունիքի համայնքապետերի այդ տղամարդկանց, իսկապես Սյունեցի հայ տղամարդկանց այսօր փակի տակ են պահում։ Գիտեք, եթե մարդկային դատարանն էլ ձեզ չպատժի ԿՊԱ-ականներ, թրքասերներ, այլասերվացներ, Աստծո դատաստանից դուք չեք պրծնելու, դա լավ իմացեք։ Ես մեկ անգամ արդեն ասել եմ, բնության մեջ ամենա վտանգավոր կենդանին դա կատաղած ոչխարն է։ Մի օր դուք այդ կատաղած ոչխարի կճղակների տակ եք մնալու, ատամների տակ եք մնալու, հիշեք, ասում են, որ սուտը երկրով խոսի, ժողովուրդը սուտ չի խոսի, բայց մեր երկրում ճիշտ հակառակը տեղի ունեցավ։ Ճիշտ հակառակը, որովհետև դուք տասնամյակներով նախապատրաստել եք այդ զազրելի, այդ զարուրելի ծրագիրը, այսօր Աշոտ Երկաթին նման հայրենասերին մի քանի վիրահատություն տարած, այն էլ սրտի, պահում եք փականքի տակ, որ ինչ, կարծում եք ինքը փոշմանելու է, որ հայրենասեր է, կարծում եք ինքը ափսոսալու է, որ կռվել է, որ իր արյունը չի խնայել, որ իր եղբոր կյանքը չի խնայել Արցախի համար, հայրենիքի համար։ Այ այսօր
տեղին է հիշել, չեմ կարող չհիշել մեր մեծագույն բանաստեղծներից մեկին, Պարուր Սևակին, որն ասում էր. Մարդ կա, ելել է շալակն աշխարի, մարդ կա, աշխարն է շալակած տանում. Այս Աշոտները, այս երկաթները, այս Արուշները, այս Արուշանյանները, սրանք բոլոր աշխարը իրեն շալակին տանող մարդիկ են, որոնք չեն օգնելու իրենց չակերտավոր բերից, որտեղ այդ բերը նրանց կյանքն է, նրանց ապրելու իմաստն է։ Մտածեք դուք, խղճուկներ, խղճուկներ, ողորմելիներ, որ չգիտեք վաղը միսօր, որ մկան ծակնեք հազար թումանով գնելու, որպեսզի թաքնվեք զայրույթի ցասումից։ Ես որպես հայ այս պահին ամոթի մեծ զգացում ունեմ, որ մեր երկիրը երբեք վերջին 100 տարվա ընթացքում գոնե այս արևելյան հատվածը այսպիսի խայտառակ իրավիճակի մեջ չի կանգնել, որտեղ իշխանության գահին բազմած լինի իր ազգային թշնամին։ Չեմ ուզում ասել դավաճան, նրանք են գլխից են եղել թշնամի, ի՞նչ դավաճան, նրանք են գլխից թշնամի են եղել, եկել են թշնամու ծրագրով։ Եթե Ալիևը բրոնսկե թապահարում ու ոչ մի ձայն ծպտուն չկա, այս աղք քարտուղարը, այս կներեք, էլի շատ ներողություն եմ խնդրում, գառան դեմագծերով այդ գեղեցիկ փուչ կենթանին, ես չեմ վախենում այդպես անվանել, մարդ, որը չի պատկերացնում, թե ինքը ինչի մասին է խոսելու և ինքը ինչ կարևոր աթոռ է զբաղեցնում, կգա օրը, և դա շատ հեռու չէ։ Ես հիմա դիմում եմ ժողովրդին, ես միշտ հուսափել եմ ժողովրդին դիմելուց, որտեղ միշտ դիմում եմ ազգին, որտեղ ազգն է, որ պետք է իր ճակատագիրը կերտի, չի կարելի թողնել ժողովրդի հույսին, բայց այսօր ես ձեզ եմ դիմում, ժողովուրդ, երեք ձեզ նմաններն են, չէ՞, որ գնացել են ու դեմ են քվեարկել այս ազգակործան պատուհասին, ինչպես ժամանակին մոտավորապես պատերազմի օրերի, պատերազմի վերջում էր կարծեմ, իր մասին, այդ ոմն Նիկոլի մասին արտահայտվեց իր հոգևոր հայրը, Լևոն Տեր-Պետրոսյանը, ազգակործան պատուհաս, այսպիսի չարիք, այսպիսի ուռուցք մենք չենք ունեցել երկրի ներսում, մեր պատմության բոլոր դարաշրջաններում ունեցել ենք դավաճաններ, բայց սա դավաճան չի, սա թշնամի է, սա հատուկ ծրագրով, այդ ծրագիրը մշակված է նրա հոգեկան շեղումների վրա, հազար անգամ ասեմ, էլի կասեմ, վաղ միսօր դատարանի առաջ կկանգնի ու կհոխորտա ամբողջ ազգի վրա, ասելու է, ես հիվան մարդեր չի հասկանում, դուք թույլ չտայք, թույլ չտալը կլիներ այսօր նրան քվեց ընդհանրապես զրկելը, բայց դու ժողովուրդ էլի թույլ տվեցիր։ Ես հիմա պիտի շնորհավորեմ բոլոր այն մարդկանց, ովքեր իրենց հայությունը դրոշ դարձրած մտան քվեատուփի մոտ, որոնք չվախեցան ոչ ճնշումներից, ոչ հորդորներից, ոչ պահանջներից և իրենց խղճի մտոք քվեարկեցին հոգուտ մեր երկրի, իսկապես լուսավոր ապագայի, ոչ թե Էրդողանի նախընտրական, նախագահական պաստարից արտագրած ապագա կա ապագա, այդ ոչինչ չասող դատարկ փուչ խոսքերի։ Ես ուզում եմ շնորհավորել բոլոր այն թեկնածուներին, ովքեր երեք հաղթել են, իհարկե խոսքս ընդդիմությանն է վերաբերվում, ու չեմ կարող չհիշել Գյումրիի Բալասանյան դաշինքին,
Մեկ անգամ ես արդեն արտահայտվեցի ամոթ Բալասանյան դաշնքին։ Դուք կարող եք ապրելու երկրի հետ դաշնագիր, հուշագիր, ստորագրել ու էլի դառնալ քաղաքապետ, բայց դուք ձեր հաղթանակը կցեցիք Ռոմեն Նիկոլի թշնամու ոտքի տակ, վեսնելով երկու փող քաղաքապետ ԿՊ-ից։ Ուր է ձեր սա հաղթանակ էր, ուրեմն դուք նախորոք էիք պայմանավորված նրանց հետ, պարոն Բալասանյան դաշինքի անդամներ։ Եվ այսպես այս ընտրությունները մեկ անգամ էլ ապացուցեցին, որ 21 թվականի հունիսի 20-ին եղել է մեծ զեղծարարություն։ Այլ կերպ ես չեմ կարող պատկերացնել այն թվական տվյալները, որոնք մենք լսեցինք ընտրությունների արդյունքում։ Նրանք կեղծել են ընտրությունը, նրանք օգտագործեցին ոստիկանական աննախադեպ քանակի ուժեր, նրանք առանց ոստիկանների չեն համարձակվում փողոցում 1 մետր քայլել։ Հասել է այնտեղ, որ երեք պատկերներ էին ցույց տալիս, կարծեմ բանում էր, լորու մարզում էր, համայնքի պետին թղթակիցը, լրագրողը մոտեցել, ասում է, բարև ձեզ, դուք եք, չէ, համայնքի պետ, ասում է, ոչ, ես չեմ։ Էլ ինչ ասեն, ողորմելի, ու դու այսքանից հետո մտադիր էիր ձայն շահել, բայց այդ պատկերը, այդ համայնքում որևէ մեկը մի հոգ էլ տեսնի, բավական չէ, որ ասի մարդ, որ իր անուն ազգանունից և իր պաշտոնից հրաժարվում է, բայց քիչ հետո էլ հոխորտում է, որ ինքն է, ինքը ուղղակի տեղ էր գնացել, այսքան խայտառակ, այսքան փուչ, այսքան անգրագետ ու այսքան թշնամի է ԿՊ կոչված այդ չարորակ ուռուցքը։ Այս պահին խոսքս շարունակել Աշոտ Մինասյանի մասին, որին ժողովուրդը ճանաչում է Աշոտ Երկաթ անունով։ Գիտեք ինչ, մարդիկ այդպիսի մականունների հենց այնպես չեն տիրանում, հենց այնպես այդպիսի մականուն մարդկանց չեն տալիս, որտեղ սա ոչ թե ծաղրական մականուն է, որ հենց այնպես կպչի, այլ վաստակած անուն է սա։ Նրան այո ճանաչել են Աշոտ Երկաթ իր կամքի համար, իր հայրենասիրության համար, իր տղամարդկային արժեքների համար, հայրենիքը գնահատելու, հողն ու ջուրը սիրելու համար և այդ ամենի համար իր կյանքը չխնայելու համար, երբ կամքի շրջանակներում… Հայրենասերի դրա համար… Իրենց քիմքին հարմար չի, չի ծռմռվում, չի կեղծում, չի ժպտում, չի դավում, հայ տղամարդ ես ունեցի։ Ես նրան ճանաչեցի կամքի շրջանակներում, երբ պայքարում ենք Ստամբուլյան կոնվենցիայի դեմ, ինչպես ասում են, նրա հետ հաց կիսած մարդ է։ Այդ մարդը այդքան համեստ, այդպիսի կենսագրություն ունեցող մարդը բոլորովին չխոսի իր անցած փառավոր ուղու մասին։ Այդ դա է նրա Երկաթ լինելու գրավականը, որ նա ամուր է, ես կասեի նրան ոչ թե Երկաթ անունը պիտի տային, Երկաթը փափուկ մետաղեի միջայլոց, այլ Պողպատ անունը պետք է տային, Աշոտ Պողպատ է նա, Աշոտ Երկաթ չի, Աշոտ Պողպատ է նա, ու դուք չարորակ ուրուսքներ ձեր ճյուղավորումներով, ձեր մետաստազներով, ինչքան էլ խորանակ այս երկրի մարմնի մեջ, միևնույն է, ձեր կենտրոնը փտած է արդեն, և դուք շուտով ինքնա ոչնչացման կգնաք, բայց Աշոտի նմանները, Արուշանյանի նմանները, մյուս համայնքապետների նմանները արդեն իրենց անունը գրել են մեր պատմության մեջ։ Ես ուզում եմ հիմա նորից անդրադառնալ այդ ոչ ու փուչին, չեմ էլ ուզում անունն արտասանել, ձեր գրագույն գլխավոր
ոչ ու փուչին։ Գիտեք, մարդը մեկ անգամ է ծնվում, Հերոստրատոսն էլ մեկ անգամ ծնվել, բայց նախանձից պատմության մեջ մնալու համար, քանի որ ոչ մի լավ բան չէր կարող անել, այրեց Արտեմիսի տաճարը ու մտավ պատմության մեջ։ Քո անունը ոմը Նիկոլ Չարորակ Ուռուցք, Չարագուշակ ոգի, Սատանա ներ, քո անունը ուզենք թե չուզենք, պիտի պատմության մեջ մնա, պիտի գրվի որպես հետակա սերունդների դաս, որ երբեք չի կարելի ազգին դավաճանել։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։